Հավատավոր ինքը քեզ չի կարող մոռանա։ Դու իրան շատ պետք ես, մի օր դուրս ես գալու, պատկերացրի ինչ լավ օրեր եք ունենալու։ Դու ուղղակի պետք է հիմա ուժեղ լինես։ Հասկանում ես ինձ։ Ամենակարևորը ոչ մի անգամ չմեղադրես քեզ, որովհետև դու էդ արել ես իրան պաշտպանելով։ Դու իրան ես պաշտպանել, հասկացար, երբեք քեզ չմեղադրես։ Ու ինչ որ եղել է միայն այն պատճառով, որտև դու ուրիշ տարբերակ չես ունեցել։ Ճիշտ եմ, չէ՞։ Հավատում ես, չէ՞, որ այդ տենց է։ Դու ինձ շատ ես օգնում։ Ես դեռ ոչ մի բան չեմ արել։ Արել ես, հաստատ արել ես։ Եթե ես այստեղ մենակ մնայի, հաստատ կգժվեի։ Իսկ հիմա հույս ունեմ։ Լսի, դու շատ լավ մայր ես, դու շատ լավն ես։ Քեզ մի բան ասեմ։ Որտեղ էլ որ լինեի, ինչ էլ որ լինեի, եթե քո նման մայր ունենայի, աշխարհի երջանիկը կլինեի։ Անկեղծ։ Ուժեղ։ Ուժեղ։ Դու ես։ Ինչ լավ է եկա։ Բա ինչ արեմ գեղեցկուհին ամբողջ օրը։ Խոհանոցում խառը գործերը։ Ինչ ես որոշ է ամբողջ օրը խոհանոցում անցկացնես։ Դե չէ, ուղղակի որ առհոտը վարվեց նախաճաշը, մտածեցին գոնե ինչ-որ հետաքրքիր բան պատրաստեմ։ Ինձ սրանից հետո տենց է լինելու, արթնանալու ես, մտնես խոհանոց, հետո դուրս գաս քնես։ Չէ։ Դուրս արի, սիրունացի գնա գործի, քեզ լավ զգա, ամբողջ օրը տանը ինձ թվում է կձանձրանաս։ Կարծում էի ուրախնաս։ Ուրախանամ, ուրախ եմ, ես քո համար եմ ասում։ Ուզում որ քո համար լավ լինի, գնաս ցրվես մի քիչ, աշխատես, շփվես։ Հատկապես սիրունանամ, չէ՞։ Կներես, չէի ուզում նեղացնել։ Բան չկա։ Ուտեն շուտ մի նեղացի, հասկացի ինչ եմ ասում, լավ բան եմ ասում։ Հա, ես քեզ միշտ պետք է հասկանամ։ Մար, ինչ ասում քո համար եմ ասում։ Մետ կոֆեպի։ Խոհանոցում։ Չէ, դուրսը։ Նեղում ես խոհանոցի հետ կապված։ Դու էլի չպատկերացրեցիր, որ ես ինչ անում եմ քո համար եմ անում։ Հասկացա։ Լավ, դե սուրճ դիր խմենք, հետո ես դուրս եմ գալու։ Չես ճաշելու։ Չէ, կարևոր հանդիպում ունեմ, առաջին հանդիպումս է, լուրջ պայմանագիր պետք է կնքեմ, նոր ապրանքանիշ ենք ներմուծում, լավ է լինելու։ Դեմ ես, չէ։ Բա ոնց, շատ ուրախ եմ։ Դե գնամ սուրճդ բերեմ։ Դե քիթդ մի կախի, ամեն ինչ լավ է, ամեն ինչ քո համար եմ անում, սիրուն ես։ Հա, իհարկե, ես շատ ուրախ եմ քեզ համար։ Գործերդ լավ են, տրամադրությունը թոյակապան, քեզ շատ լավ ես զգում օֆիսում։ Մար, ես քեզ շատ եմ սիրում։ Գիտեմ, գնամ։ Սուրճդ կդնեմ, հետո կպատմես, թե ինչքան ես սիրում, ոնց ես սիրում, հա՞։ Դիր։
կներես։ Ալո։ Ես եմ Մարիանա ջան։ Համոր քուր ջան, բարև։ Լավ ես։ Հա, շատ լավ եմ։ Աննան ինչո՞ւ գալիս է։ Հա, գիտեմ, ես էլ ուզում էի զանգեի։ Կգաք մեր տուն, միասին ճաշենք։ Ես կգամ։ Իսկ Դավիթը շատ զբաղված է։ Բայց ես անպայման կգամ։ Լավ, բալես։ Լավ։ Ես էլ մինք։ Այսօր այսօր երկար ենք քնել։ Երեխո։ Թող մնա քեզ մոտ, ես թեյ պատրաստեմ։ Ա տոտո։ Տոտո։ Ես ինչ եմ, բայց հաստատ հիշում եմ, որ ուրիսոս կահումները միշտ հենց է կախված վզից։ Եր այս ուրիսոս կայա։ Եր ակեզ եմ հարցում, ուրիսոս կայա։ Դե մի քանի օր ունի։ Գտել են։ Թե ուղղակի հարցնում եմ։ Բայց ինչի՞ս հարցնում։ Երա, ուղակի հարցնում եմ, չի կարել է։ Չի կարել է, բայց տարուլինակը։ Պետք է հասկանալ, որ այգում է եռանել է խունս բոսանքի տանը։ Բայց հիմա չէ, այսօր արդեն շատ հարց տվեցի։ Եվ կարող է իրականում ինքը չի։ Նորություն կանից։ Ոչ, նորություն, դեռ նորություն չկա։ Ես բանարները դուրս եմ գալիս, ավելի ուշ Սարգսյանը կգա կխոսենք։ Պապ, ինձ ոստիկանություն են կանչել վաղը։ Բարձր։ Ես գիտեմ, որ կկանչեն։ Ոչինչ, ոչ մի խնդիր չկա, խոսած նորեկ կօգնեն Ալին։ Բայց լավ, կգնամ, կգամ, ու կասամ։ Մենակ թե արտակը հիմա արություն չանի, այսօր պետք ամեն ինչ անեմ, որ գտնեմ արտակին, թե չէ վաղը ամեն ինչ կխառնի իրար։ Երեխան քեզ նենց ասովորել, որ մի քիչ էլ մեծանա, արդեն կսկսի հետևից լաց լինել։ Ինչ ես առաջարկում։ Ոչ մի բան, ուղղակի ես էլ եմ քեզ շատ սովորել։ Երա, ես քեզ մի քանի անգամ ասել եմ, որ ես ստեղ գալիս եմ միայն երեխայի համար։ Ես գիտեմ, ուղղակի ուզում եմ, որ դու իմանաս։ Երա, ես ոչինչ չեմ ուզում իմանալ։ Վարդան, դու գոնե մեկ անգամ կարող ես ինձ լսել։ Երա, լսեմ ինչ, լսեմ այն ինչը, որ անգիր գիտեմ։